Ողջույն, այսօր պատրաստելու եմ հալած պանիր տնային պայմաններում։ Վերցրել եմ 250 գրամ կաթնաշոռ, 9%-անոց է։ Այստեղ կավելացնեմ կես թեյի գդալ աղ, կես թեյի գդալ սոդա, փոքր էլ, մեկ հատ ձու և 50 գրամ կարագ հալեցրել եմ։ Հիմա լավ հարելու եմ բլենդերով։ Կարող եք նաև հարիչով հարել։ Լավ հարելուց հետո թույլ կրակի վրա 5 րոպե եփելու ենք։ Անընդհատ խառնելու ենք։ Ահա, տեսեք, այսպիսի զանգված պետք է ստանանք։ Անջատում ենք, հանում ենք կրակից և թողնում ենք սառի։ Կլցնենք հատուկ տարայի մեջ և կթողնենք սառի։ Եթե ցանկանում եք, կարող եք ավելացնել սամիթ կամ խոզապուխտ, սունկ, ով ինչպես ուզում է։ Ըստ ճաշակի, ես ոչինչ չեմ ավելացնելու, հենց այսպես։ Հիմա լցնեմ հատուկ ամանի մեջ և թողնեմ սառի։ Վերջ, արդեն պատրաստ է, լավ սառել է, անպայման կծածկեք սառացնելուց, որպեսզի կեղև չբռնի երեսը։ Հիմա տեսնենք ինչպես է ստացվել։ Տեսեք։ Բաղադրիչները անպայման որակյալ վերցրեք։ Վերջ։ Տեսեք ինչքան լավ է ստացվել։ Ուղղակի ուզում էի ցույց տայի։ Այսքանը պատրաստեք անպայման, բարի ախորժակ, ցտեսություն։